Վազգեն Սարգսյանը ֆուտբոլ շատ էր սիրում։ Արարատ 73-ը դրա վառ ապացույցը, որ ասենք դա ազգովի մի հատ մեծ հաղթանակ էր։ Այն ժամանակ կար տղաների մեջ ոնց ասեմ էլի թասիբ, որ մտնում էր դաշ պետք է ֆուտբոլ աղար։ Հիմքը բակային ֆուտբոլն է։ 2 տարի մենք Հայաստանի գավաթ ենք տարել։ Հավաքած նոր հավաքած եղել է թիմ։ Տեսնենք այդ ուժը Հայաստանի հավաքականի, որ հաղթելու է։ Իրանք ֆուտբոլի մասին մտածում են, զարգացում են։ Դժվարությունների միջով անցակ հարթեցի։ 13-ներին հաղթեն Հայաստանի գավաթ տանեն։ Իրավունք չունեն։ Բարև Մխիթար։ Բարև ընկերս, ոնց ես։ Լավ, մի շաբաթ էլ անցավ։ Մի շաբաթ էլ անցավ, ես անընդհատ ուրախ եմ, որ մենք անընդհատ այս մի շաբաթ թողնում ենք ու հետո նորից հանդիպում ենք, այսինքն չի ընդհատվում որևէ կերպ մեր հանդիպումները։ Հետաքրքիր ենք ունենում։ Էլի 90-ականներ։ Էլի 90-ականներ։ Բայց 90-ականները, որ տպավորված է իմ մոտ դրանով, որ 90-ականները մենք ունեցել ենք բավականին շատ, այսինքն հաղթանակներ։ Մենք ունեցել ենք օրինակ նոր անկախ պետություն։ Այո։ Հայաստանի Հանրապետություն։ Մենք ունեցել ենք այդ ժամանակ թատրոններ, որոնք բացվել են ամենադժվար պայմաններում։ Մենք ունեցել ենք նաև սպորտային հաջողություններ, ինչու ոչ։ Հա, իբդեպ շատ լավ ես հագնվել, դες հարիր։ Արդեն թեմայի մեջ։ Շատ թեմայի մեջ ես։ Շատ է։ Դու երկրպագուներից։ Երկրպագուներից։ Շատ հետաքրքիր զրուցակից ենք ունենում։ Օրինակ դու Բաքում խաղացել ես ֆուտբոլ։ Անպայման։ Շատ ես խաղացել։ Շատ։ Դե ֆուտբոլասեր ես դու, մոլի ֆուտբոլասեր ես, ես գիտեմ։ Այսօրվա մեր հյուրը շատ այսպես մեր հաղորդմանը պիտի ասեմ 90-ականներին նաև շատ կարևոր մարդ, շատ ով Հայաստանի նորանկախ պետության հավաքականի ֆուտբոլի հավաքականի ազգային հավաքականի ավակն է եղել։ Արամայիս Տոնոյան դիմավոր ենք։ Շատ բարև ձեզ, բարի եկաք։ Հավաքականի ավակ։ Անկախ արդեն մեր հավաքականի, որ ֆուտբոլն էլ չէ, անկախացավ սովետից։ Բարև ձեզ, հաճելի որ եկեք։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ այս հանդիպման համար, ինձ հրավիրելու համար։ Մենք ենք ուրախ, որ համաձայնել եք։ Խոսենք այսօր հենց անկախ մեր Հայաստանի Հանրապետության, նոր անկախ պետության հավաքականի, ֆուտբոլային ազգային հավաքականի մասին եւ դրանից էլ առաջ խոսենք անպայման։ Ձեր ֆուտբոլի կազմավորման լիգայի արդեն հայկական լիգայի, պրեմիեր լիգայի։ Մենք 90-91 թվին անկախության ժամանակ արդեն ստեղծվավ Հայաստանի հավաքական այդ ժամանակ։ Առաջի հավաքականը ստեղծվել է, մեր մարզիչն եղել է լեգենդար ֆուտբոլիստ Արա 73 Էդվարդ Մարկարովը այդ ժամանակ, ես եղել եմ թիմի հավաքը, կապիտանը։ Դե մեր համար այդ ժամանակ դժվար էր, ճիշտ ասած, որ մենք անկախացել ենք ու արդեն հավաքական ենք ունեցել, մենք դուրսը ֆուտբոլիստներ չունենք ու մենք դրսից ֆուտբոլիստներ չենք հրավիրել, մենք խաղացել ենք հավաքական մեր Հայաստանի առաջնություն։ Մենք մերոնցով, սենց են ասում, մենք մերոնցով ենք ֆուտբոլ խաղացել, պայմանները շատ վատ դուք արդեն գիտեք, այդ ժամանակ եղել է ամբողջ ազգի համար էր պատերազմ, այդ ժամանակ շատ պայմաններ չկար, բայց այն ժամանակ եղել է, ճիշտ ասած, տղաների մեջ, բոլորի մեջ եղել է այն տղամարդկությունը, այն ցանկությունը, այն բակային դուխը, մեր դրոշի համար են խաղացել, մեր գերբի համար են խաղացել, մենք այն ժամանակ ֆինանս չի եղել, ոնց որ հիմա է հավաքականները, ոնց որ հիմա ամեն խաղը 20 միատ Ջիբրալթար են կայլում $8,000-10,000 պրեմիա են ստանում, մեր ժամանակ չի եղել այդ բան, չի եղել։ Ինքն հավաքականի մարդ չստան։ Նորմալ բուծի չէ, մնաց 10,000։ Մենք ընդհանրապես էսայի հետ թույլ կտակ ես երկու բան կպատմեմ։ Անպայման հետաքրքիր է։ Մենք ուրեմն ասում եմ, հիմիկվա հավաքականի մարզերը ստանում են տարեկան $500,000 $1 միլիոն, այդ ժամանակ մեր հավաքականի մարզիչի աշխատավարձը $10 էր։
Հավատացեք։ Ես Ավելի, շուտ բարձ 10 եմ ասում $10 էր։ Ու հետո մի 2 տարի հետո արդեն մենք խաղում ենք Իսպանիայի հավաքականի հետ Իսպանիայում, մեզ գալիս են ասում են, եթե Իսպանիայի հավաքականին տրեք $500 պրեմիա կստանաք, ինչ են մեզ ասում, Ֆրանսիայի հավաքականին տրեք $500 պրեմիա կստանաք, այնպես բանին ասում որ հնարավոր չի, դե հիմա ոնց որ կներեք, հիմա ես ասեմ դու 300 կիլո շտանգա բարձրացնեք, չեք կարող։ Բայց հենց բարձրացնես $5,000 կտամ, չեմ կարող ես։ Բայց ասեմ, մենք այն ժամանակ իսկականից եմ ասում, այն մեր մեջի ոչը, այն մեր հոգին, այն մեր ամեն ինչը, մեր ազգի համար, մեր գերբի, մեր դրոշի համար, մենք ելել ենք, հասկացել ենք Իսպանիա, ամեն ինչով մակարդակով, ամեն ինչով ուժեղ են, ամեն մեկը միլիոնատեր տղեկ են ուժեղ ֆուտբոլիստներ են հասկանալի է, բայց մենք Իսպանիայում պարտվել ենք 11 մետրանոցով 1-0 հաշվով, զորով 88-87-րդ րոպեին է խփել, մինչև չեն կարացել, բայց մենք իշքամ կարացել ենք այդ մեր թալի, մենք խաղացել ենք Ֆրանսիա, մենք Ֆրանսիայի հավաքականների հետ խաղացել ենք 3-2, խաղացել ենք Պորտուգալիայի հետ նիչա, Կսենք մենք ամենաէջ ժամանակ մեր պատգրուպաները ամենաուժեղ պատգրուպաներն էր Բելգիա, Դանիա, Պորտուգալիա, Ֆրանսիա, Իսպանիա, մենք վերևներն են էլի։ Փուլ պատգրուպա չենք ունեցել միջին, հավաքականների պատգրուպա չենք ունեցել։ Մեր ամենաբան պատգրուպան եղել է, որ ասեմ միջին, այն ժամանակ եղել է Կիպրոսը։ Որ մենք Կիպրոս ենք խաղացել։ Կիպրոս, բայց հաղթել ենք, բայց մենք միշտ խաղացել ենք ամենահզոր հավաքականների հետ։ Բայց մի կողմից է լավ փորձ է անում էլի։ Բան չեմ ասում։ Իսկ sense պայման կար, եթե օրինակ ոչ ոքի գոն է խաղակ, բան $250 կտամ։ Չէ, որը մի հատ հետաքրքիր բան պատմեմ, արտասահման ենք հետում հավաքականով, չեմ հիշում որ քաղաքներ 90-ական թվերն է, այդ ժամանակ Սամվել Դարբինյանն էր մեր մարզիչը, ինքնաթիռից իջել ենք այրոպորտում, եկել ենք դե ժուրնալիստները եկել են նկարում են բան, ուրեմն մեկի Սպարտիվնի վրա արատա գտած, մեկին է Շիրակ, մեկին է բան, իջել ենք, այդձև, հիմա եկել են ժուրնալիստները նկարում են, չեն հասկանում, մարզիչին հարց են տալի, ասում են էսի հավաքականն է, էս խիբը Արմենիա չկա բան, դե ինչ ասի մարդը, մենք հնարավորություն ունենք, ֆորմատ չեն տվել, ասում է Էսի հատուկ տակտիկա է, որ իրանք չջոգեն, այդ տակտիկան որն է, ինչ ասի որովհետև մեր հետ KGB-ն էլ է թռեն, հիմա որ KGB-ն էլ չհասկանա, որից է Բայց այդ ճանապարհը հարթեցիք էլի, եկաք այդ դժվարությունների միջով անցաք, հարթեցիք Հայաստանը շատ մեծ դժվարին խոր է ճգնաժամ էր մեր մոտ, չէ, այդ ժամանակ պատերազմի։ Այսինքն ինքնաթիռներն էլ էին ուշացումներով թռնում, եղել է որ խաղից ուշանակ թիմով։ Չէ։ Միշտ ապահովել են, այսինքն ճիշտ ժամանակին Այն ժամանակ ասեմ հիմա, նայեք, Վազգեն Սարգսյանը ֆուտբոլ շատ էր սիրում։ Միշտ բազեր չկարել է ֆուտբոլին։ Այժմ այն լավ տղեկը որ այսօր այն ժամանակ ֆուտբոլ էին աղում, պատերազմ էր, ասում էր ոչ ոք չեք հետալու բանակ, դուք ձեր ֆուտբոլը խաղացեք, դուք գործ չունեք բանակի հետ, չէր թողում, որ մի հատ ֆուտբոլիստ գնար բանակ, ասում են ձեր աշխատանքը ֆուտբոլն է, դուք ձեր ֆուտբոլով մտածեք, դուք գործ չունեք բանակի հետ։ Մեր թիմային խաղերը միշտ մեզ թիմային խաղերը հիմնականում, նաև անհատական մեր հաղթանակները լավ է, բայց մեր թիմային հաղթանակը միշտ ամբողջ ազգի ոգին է եղել, այսինքն ոգեշնչողն է եղել, ոնց որ կարող է կոպիտ հնչի համեմատականս, ոնց որ շատ կոնկրետ ասեմ, կավենը ենթադրենք, մեր հավաքական էր էլի, այսինքն բան էր, կոլեկտիվ հաղթանակ էր, այսինքն բոլորիս հաղթանակներ 10 տղային 15 տղային կարևոր չի, բայց իրանք հաղթում էին ու մենք ուրախանում էինք։ Արարատ 73-ը դրա վառ ապացույցը, որ ասենք դա ազգովի մի հատ մեծ հաղթանակ էր, որ այսօր որևէ մեկը չի կարող դա չհիշել, նաև նոր ծնված երեխեք, այսինքն մի 5-6 տարեկան են դառնում, արդեն սկսում են
իրանց մոտ խոսում ենք Արարատ 73։ Իրանց համար դա մի հատ մեծագույն բան է, էլի ոգեշնչող։ Հիմա ինչ է պետք անել, որ այդ ոգին Վազգեն Սարգսյանի մասին ասացիք, նաև երևի հենց դա էր պատճառը, որ ինքը ուզում էր ազգի ոգին, նաև մեր ֆուտբոլի թիմով, այսինքն հաղթանակներով մենք ավելի ոգեշնչենք, ավելի ուժեղանանք։ Բան պատմեմ Վազգեն Սարգսյանի։ Մենք Արատով այս ժամանակ Արատ է խաղում, հավաքականը կապ չունի կլուբների հետ, հա։ Մենք խաղում ենք Պորշայի հետ Եվրոպա, Արատով, մենք ընդ 2-0 պարտվեցինք։ Եկանք Հայաստան, մարզիչով, տղաներով հավաքվանք, բան անալիզ արեցինք խաղը, որ հնարավոր է ստեղ իրանց կրենք ու անցնենք։ Դե երկու խաղով է։ Հա։ Պատասխան։ Հա, ես Հրազդան մարդ դպրոց դաշտում ընդեղ ժողով են անում, Վազգեն Սարգսյանը լայք է, Դե դոր այդ ժողովին 94 թե 5 կամ 4 կամ 5-ներ։ Սենց հիմա ժողով ենք անում, մտածում ենք դե Եվրոպայի առաջի անգամ ոնց անցնենք, բան, հա։ Ես էլ Վազգեն Սարգսյանի միշտ իմ բառերը եղել է շեֆ։ Ասի շեֆ, ասա $2000 պրեմիա տան, մարտա, սենց արես, դե ինձ ապել են ասե, ասեց ապել, որ ասեմ տան, անցնելու եք, ասա թողտան կոգևորվենք, ավելի ու հնարավոր է, այդ առանձին զրույց է։ Չէ, օբշի, ես ասում եմ, դե Արատի ղեկավարներն էլ ընդեղ անստացը, ասեց տղեկ, $2000 էս հաղի համար պրեմիա եք տալի, բայց անցնելու։ Պետք է մենք անցնենք, էլի, հիմա որ խոսքի 1-0 կրվենք ամիջա, չէ։ Չենք անցնել, պետք է երկուսից ավել, հա, խփեն։ Հա, ու մենք այդ խաղի դե իրանց արդեն ոչը գիտենք, իրանք բոյով են, ավելի մասսայով են, իրանք միշտ մեզի որ այդ երկու գոլը խփել են գլխով։ Կռայ սպադաշա, իրանք շատ բոյով են։ Բարձրահասակ, հա, երկրորդ հարկում լավ են սկսում։ Ներքևը թույլ են, տեխնիկապես թույլ են, պասիվ որակը այդքան իրանց մոտ ցածր է, մակարդակը, ու անալիզ ենք անում, դե մենք միշտ անում ենք մեր խաղերի անալիզման, նու հասկացանք որ հնարավոր է, մենք էլ պետք է մեր առավելությունը արագ ներքևից սպասաղալներ, մեր կողմ արագ պասով հենց առաջուց մի հատ 11 մետրանոց, ես եմ խփել 11 մետրանոցը խաղի ժամանակ, դրանից հետո էլի նույն ձևի մի հատ եղավ Առաջի խաղակեսը 1-0։ Չէ, մենք փակել ենք 2-0 առաջի խաղակեսը։ Մի հատ է Տուգանային եղավ, էլի մենք արագ խաղալուց խփեցին, հետել ենք գոլ խփել, եղավ 2-0։ Նու պայեցինք, այդ 2-0-ն պահել ենք, Արդեն ոնց որ հավասար։ Եղավ դաբավշտի 15-15 րոպե, հետել ենք պահել, 2-0 կրվել ենք, 2-0 կրել, եկավ 11 մետրանոցի ժամանակ։ Հիմա մենք խփում ենք, իրանք խփեն, մենք խփենք, իրանք խփեն, իրանց վրատարը եկավ, դարպասապահը ծուր խփեց։ Դե վերջինը ես եմ մնացել, Թիմի ավակը։ Որ վերջի պենալը ես պետք է արդեն խփեմ 15 մետրանոցը։ Հիմա մեր մտածում եմ խփեմ, չխփեմ, խփեմ։ Մեր զամենատղաները բան, այդ ժամանակը մեր վրատարը Հարութ էր Աբրամյան, այդ խաղի չէր հաղում, Արմեն էր հաղում, Պետրոսյան, եկել են դարպասապահի հետևը, գոռում են ապեր Տոնոյան 2000-ը ապեր որտեղ կյանքում նայ այն ժամանակ չի եղել այդպիսի բան այդպիսի գումարներ չի եղել էլի 94 թիվ հիմա ես էլ որտեղ խաղի ժամանակ խփել եմ հիմա մտածում եմ վրատարը գիտի որտեղ եմ խփել գնալու այդտեղ հիմա կամ էլ մտածում եմ ասում եմ պետք է խոսքի ուղղությունը փոխեմ Այս էլի մեջ մի հատ եկա վստահի նույն տեղն եմ խփելու, բայց մի քիչ ուժեղ իմ մեջ է ձևի, ու նույն տեղը խփեցի, բայց ուժեղ, որ վրատարը ոնց է գնա, դարպասապահը չի հասնելու, մի քիչ ուժ ջարեցի, ինքը գնաց ճիշտ ուղղությամբ, բայց չհասցրեց։ Այդ խաղը հաղթեցինք, բոլոր այս ժամանակները բոլոր ղեկավարի, բինիստներով, չգիտեմ, իշքան նախարարություն կար, իշքան ղեկավար կար, մի անգամից խաղից հետո դվինում $2000-ն է ես հիմա մտածում որ բանը ռեստորան տարան բոլորիս պատիվ տվին այդ ոգևորությունը այդ այն ժամանակ կար տղաների մեջ ոնց ասեմ էլի թասիբ
որ մտնում է դաշ պետք է ֆուտբոլ աղար։ Քո անունի համար մենք փող չենք ստացել, հավատացեք։ Ոչ հավաքական է, ոչ ես իմ մեր ժամանակ չի եղած այս գումարներ։ Այն ժամանակ եղել է մենակ մի բան է, բարձ ասեմ, ֆուտբոլի մեջ որ մենք օգտվել ասելով, որ մենք աշխարհ ենք մանեկե Եվ բացի այդ բոլորը ձեզ ճանաչել են։ Հարգանքը շատ մեծ է, այսինքն ցանկացած տեղ, ցանկացած, այսինքն կառույց ձեզ ջերմորեն ընդունել է գրկաբաց, դա մեծ բան է, պատկերացեք մեքենա քշելուց, հետո մեքենա վարելուց, հետո կանգնացնում են, մի հատ խախտում եմ, որ իշտում տենում են, ասում են հաջողություն, պետքա տուն տանենք, պետքա այդ ձև հարգանք է եղել բոլորի նկատմամբ այդ ամեն հաղթանակը Մենք ֆուտբոլի հաղթանակ չէր, ազգի հաղթանակն էր, իհարկե, որովհետև ազգով ենք մենք երկրպագել, այսինքն այն ժամանակը, նայեք, իրանք մենք որ հավաքական եղել է, բայց հավաքական չեն ճանաչել։ Դրսի ազգերը հավաքական, մենք որ գնում ենք արի, գոռում են Արարատ։ Իրանք միշտ Արարատ 73, այդ անունն է եղել։ Միշտ որ գնում ենք Արմենիա չեն գոռում, Հայաստան չեն գոռում, գոռում են Արարատ։ Արարատ անունն է եղել, որտեվ այդ անունը, այդ մեր լեգենդները, դուք եք բոլորդ գիտեք էլի, որ չեմպիոն են դառել։ Հիմա էլ կա, չէ՞ Արարատը։ Արարատ հիմա մենք ունենք երկու խումբ։ Երկուսն մի հատ կա Արարատ, մի հատ Արարատ Արմենիա։ Հասկացա։ Մենք ունենք այսօր Հայաստանի առաջնություն մասնակցող երկու խումբ։ Դուք Արարատ Արմենիայի։ Ես Արարատ Արմենիայի մանկապատանեկանի տնօրենն եմ։ Ես երեխեքին շատ եմ սիրում, իմ նպատակը երեխա զարգացնել, մենք ունենանք լավ հավաքական, մանկապատանեկան, լավ հավաքական, իմ ուշք ու միտքը դա է։ Բայց ժոստկի եք, չէ՞ պարապում երեխեք։ Շատ, ես հիմա պարզ ասեմ, չեն հոգնում sense ավելի նայեք, առաջ ընկերտոնան ավելի նայեք, ես չեմ պարապաստում, ես հետևում եմ արտիստներն եմ, ես ունեմ իմ արտիստները, ես որպես տնօրեն ես հետևում եմ ամեն մեր առաջնության խաղերը, շատ դինում է իրանց մարտումներն եմ, ես ալումներ կա, մարշչերի հետ եմ քննարկում, ինչ ծևի մենք անենք մարզումները, երեխեքին զարգացնելու համար ինչա պետք, մենք այդ աշխատանքները անում ենք, կատարում ենք, մենք այսօր ունենք մի հատ պրոբլեմ, որը որ չունենք դպրոց, այսօր Արարատ Արմենիան չունի դպրոց, դա մեր համար պրոբլեմ։ Ինչ ասելա դպրոց։ Մենք օրինակ այսօր Ուրարտուն ակումբը ունի իր դպրոցը, դաշտեր ունի, պայմաններ ունի, Փյունիկը ունի իր դպրոցը, Ակադեմիան Ավանի ունի իր դպրոցը, Նոյան ունի իր դպրոցը։ Այսինքն այդքան բաներ կան մեր մոտ խմբեր։ Մենք չունենք։ Մենք ո՞նց են ասում, խումբենա ինչ են ասում դա, ես չգիտեմ։ Այդ այսօր մանկապատանեկանը, մանկապատանեկան ինչ։ Ֆուտբոլային ակումբներ, մանկապատանեկանը այսօր երեխեք առաջ շատ քիչ են։ Երեխեքը որ բանա ֆուտբոլ պարապեն, ֆուտբոլի գնան քանակ չկար, շատ քիչ էր։ Հիմա ամենակիչը մի 6000-ից ավել մենք ունենք երեխեք, որը որ պարապեն ֆուտբոլ։ Լավ, հիմա մի հատ ուրիշ բան հարցնեմ։ 6000-ից ավել երեխեք կան, կա 10 ակումբ, կա 10 ակումբ Հայաստանում։ 10 ակումբ լավ եւ ավել։ Հիմա մենք ոնց բա կողմնորոշվենք այս 6000 երեխայից 11 հոգին խաղան օրինակ հավաքական։ Ոնց որոշենք դա։ Այդ ոնց են որոշելու։ Նայեք, հիմա ես ասում։ Հիմա գնացինք այս ակումբ, բայց էլի հայ ենք, բոլորս հայ ենք, չէ՞։ Ինչ լավն է երեխեք, նայեցի, հիմա կնի դրանից կազմենք մի հատ շատ կոնկրետ, շատ ուժեղ մի թիմ, ազգային բան, արժեք ունեցող պինդ թիմ, որ գնա սենց հաղթելով գնա։ Նայեք, ազգայինը դա է, դուք ճիշտ եք ասում։ Մենք ազգային հավաքականի մարզիչ է նշանակում, ազգային հավաքականի մարզիչը այդ ակումբներից լավագույններին պետքա վերցնի։ Պետքա նայի ով լավագույնները վերցնի հավաքական, դա հավաքականն է։ Բոլոր ակումբներից պետքա նայեն, հետևեն։ Մենք ունենք այդպիսի մարդ, որ նայում է։ Նայեք, դա կամ կառույց այդպիսի։ Դա ֆուտբոլի ֆեդերացիա նշանակում է, հավաքականի մարզիչ։ Մի հատ նշանակում է գլխավոր մարզիչ, օգնական մարզիչ, իրանք են որոշում արդեն մարզիչները, որակները, բայց թող ինձ ներեն,
Բարդ ասում եմ, թող ինձ ներեն, ես մի հատ ասում եմ, մեր մանկապատանեկանի հավաքականների մարզիչները պետքա լինեն փորձառու, պետքա լինեն մասնագետ։ Ես հիմա դա ասում եմ, որ պետքա դա լինի։ Հիմա պետքա չլինի ծանոթով, բարեկամով, ինչպես որ մեզ մոտ մինչդեռ ամեն բնակավարում այսօր 1500 հատից ավել ունենք մարզչական լիցենզիաներ, որը որ իրավունք ունեն մարզիչ աշխատելու, փորձ չունեն, անփորձ են, ինչ պետքա սովորացնեն այդ երեխեքին։ Հա, թուղթը, լիցենզիա են տալի։ Հա, թուղթ ունի, իրավունք ունի աշխատելու, բայց դա շատ քիչ է մեր մոտ։ Տեսեք հիմա դուք ասում եք, որ 90-ականներին մենք գումար չէինք ստանում։ Մեզ տալիս էին $10 աշխատավարձ կամ չգիտեմ ինչ։ Դա սենց է, կներեք, այդ $10 ես օրինակը պետք է մարզիչին, մենք հավաքականը չի լա գումար, հավաքականում չի եղել, բայց մեր ակումբները մենք եղել է $200 կարգի, $300, հետո ավելացել է $400-500 կարգի աշխատավարձեր մենք ունեցել ենք։ Դա ակումբներում։ Ընկեր Տոնոյան ջան, հիմա քանի որ ես դերասան եմ ու նաև դուբլյաժներ եմ անում, բավականին ֆիլմեր են եղել, որ սպորտի մասին է եղել ու օրինակ անհատների, ովքեր իրենց կարիերայում ստեղծել են պատմություն, այսինքն մնացել են պատմության մեջ, ֆուտբոլի պատմության մեջ որպես լեգենդներ։ Նույն Պելեից սկսենք, հետո Մարադոնան, հետո չգիտես ինչ, հետո չգիտես ով։ Ու ոնց կարդացել եմ ես իրանց կենսագրությունը, կամ այդ ֆիլմերը, բոլորը անխտիր դուրս են եկել ոչ ապահով ընտանիքներից, այսինքն աղքատության եզրին կանգնած մարդիկ են եղել։ Ու ասել են նենց բարձունքների, որ այսօր ասենքն աշխատում են ամենամեծ գումարները, որ ասենք շեյխերը կարող է իրանց նույնիսկ նախանձեն միտքս։ Հիմա մենք ոնց անենք, որ ոնց է այդ մեր մոտ վճարով չի կամ չգիտեմ երեխեք կան անապահով են, չգիտես ոնց է այդ կառույցը։ Հիմա ես ասեմ, մեր առաջ ուրիշ է եղել, առաջ որ երեխան եկել է ֆուտբոլի, դա բարձ ասեմ էլի, ծնողը ոչ եկել է պարամունքների, ոչ մարզումների, երեխան իրանով, ելել է մեքենա անստե, տրանսպորտ անստե եկել է պարամունքների։ Հիմա ֆուտբոլը սիրել է, իսկ ու պոտենցիալ են տեսել այդ երեխեքի մեջ։ Իսկ հիմա տարբերությունը ո՞րն է առաջվա ու հիմիկվա տարբերությունը ո՞րն է։ Հիմա որ մեր երեխեքին 90% փնջացնողը ծնողներն են։ Ես ասել եմ ու կասեմ։ Ծնողը գալիս է պարամունքի, որ կան մի քիչ ապահով ընտանիքներ, պատավատով են երեխեքը գալի գնում, էս են անում, են անում, ռեժիմ պահել չգիտեն, ծաղորը հեռախոսների մեջ, գիշերները չքնել, չուտել, իրանք պրոստը ես միշտ ասել եմ, ես տարեկան մի 2 անգամ ես անում եմ ժողովներ, ծնողներով, բանով անում եմ պարտադիր, ես իրանց ասում եմ, եթե դու ֆուտբոլ եք բերում Հայշուկի համար, լիքը տեղ կա, տարեք Հայշուկի համար, բայց ֆուտբոլի ով գալիս է, պետք է իր առաջ ունենա նպատակ։ Ֆուտբոլը բանակ է։ Նպատակով պետք է գա։ Ես դա գիշերօթիկ դպրոց է։ Ես հիմա իմ ոնց ասեմ կներեք այդ խոսքը ճարես կտրված, դաժե խաղերից 2 օր առաջ են փոքր երեխեքի մարշներն ասում եմ հեռախոսները հավաքում է անջատում տանում է իրանց տուն 2 օր խաղերից առաջ խաղը վերջանում է նոր տալիս եմ ես ասում եմ ծնողներին ջան դուք եք փճացում երեխաներին իսկ այդ ձեր ասած այն ոչ ապահով խավ երեխեքը ինքը նստում տրանսպորտ ինքը իրանով գալի ինքը գիտի որ այսօր Էտա իր աշխատանքը, իր ապրելակերպը դա է։ Հիմա այո, իր կյանքի ընտրությունն է, իր խաչն է։ Նայեք, ֆուտբոլը աշխատանք է։ Բարձ ասեմ աշխատանք է։ Հիմա մեկը գնում է մի գործով աշխատում չեն մեկը։ Ֆուտբոլի մեջ կա ժամանակ։ Արդեն դու դառնում ես 16-17 տարեկան, նոր աշխատավարձ ես ստանում, եթե դու Մինչև դու պետքա աշխատես դառնաս ֆուտբոլիստը ճգնավոր պիտի լինի, էլի ճգնավոր, այսինքն ամբողջ իր գիտակցությունը, հոգին, իր ամբողջ
օրը, ժամը, կյանքը պիտի նվիրի ֆուտբոլին։ դրանով Ապրի դրանով վերջապես։ Ձեր չի կարանցնք Դե մարդիկ Մենք ունենք այդպես դժվար երեխեք։ տարիներին շատ Հա։ Ես հիմա մի բան ասեմ, ուրեմն մենք ունենք մեր մոտ, ես իմ մոտով եմ ասում Արադարմին, ունեմ երեխեք հրազդանից գալիս են ամեն օր պարամունքի, մարզումների ու գնում են։ Ու մի բան ասեմ չեք հավատա։ Ու ամենա ձեր ասես քյասիպ ընտանիքի երեխա է, ու իմ այդ թվականի 13 թվականների մեջի որ չասեմ ամենալավ երեխեքից մեկն է, ուժեղ երեխեքից մեկն է։ Ինչ լավ է։ Շատ ունենք ռայոններից, Չարենցավանից են գալի, Աբովյանից են գալի, ռայոններից մենք երեխեք ունենք, որը գալիս են մարզումների ու նայում ենք էլ այդ երեխեքի նվիրվածությունը, իրանց աշխատասիրությունը։ Հարուտ ինձ ցույց դու տվեց։ ես որ արդյունքին կհասնի դա աշխատասիրության համար գալ գնալ արդեն մեծ բան է նշանակում էլի Հարուտը ֆուտբոլի մեծ երկրպագու է ու ինքը եւ մեր հավաքականը գիտի բոլորին եւ աշխարհ գիտի։ Հիմա ասում է երեք ասում է դու գիտես ասում է որ Արամ Այստոնոյանն ասում է խաղացել է նույնիսկ Արգենտինայի դեմ, ասում ինչ ես խոսում։ Մարադոնայի դեմ։ Նու Մարադոնայի դեմ։ Ասում ինչ ես խոսում հարուտ։ Այսօր էլ որ ցույց տվեցիք այդ նկարը, ասում դե լավ էլի։ Ու ինչ էր, ո՞նց էր հանդիպումը։ Միակ ասեմ, շատ լավ, Մարադոնան, դա իմ ցանկու են Մարադոնայի մասին եմ կարծացել։ Այն ժամանակ ես մի քիչ տարիքային հարաբերություն կար, հա, բայց ես ցանկացել եմ Մարադոնայի հետ մի անգամ հանդիպեմ կամ խաղամ, այդ իմ ամենամեծ ցանկությունն է եղել, ու այն աստղ տղեկ է, ես միշտ եղել եմ ցանկությունը, նո իմ ցանկությունը կատարվա Մարադոնայի հետ մենք հանդիպեցինք, խաղացինք, ու բացի ֆուտբոլից ես կարամ երկու բան ասեմ իր մասին, շատ լավ մարդ, մեծատառով անձնավորություն, խաղից հետո մեզի բոլորիս հրավիրեց իր աներոջը ռեստորան, բոլորիս պատիվ տվեց, ու իրա սիրեց, հակել է մեր Հայաստանի մայքեն, շորտիկը, Կարող ես էլ իրա նվերին չէ, ու ինքը բաժակը վերցրեց հայերեն, տղեկ խմեմ ձեր կենացը, ու շատ լավ, այդ ձևի մարդ, աստղ, տղա, 95 Էպիկենտրոն է 90-ականների դա իմ համար 100 փող արժեր կամ 100 հարստություն արժեր, դա իմ համար են ամենա, չգիտեմ, ես ինձ ոնց եմ զգացել միշտ էդի գալիս է իմ աշկերին իմ գալիս է, ես միշտ որ ֆուտբոլը նայում մտածում եմ, էլի նայեք ինչ աստղ տղեկ գոյություն ունեն, ու իրանց մեր մոտ ինչն է բատը, բարձ ասեմ, մեր հայկական ֆուտբոլին, մեր դաժե մանկապատանեկանում, եթե մի երեխան լավ է խաղում, մի քիչ գովում ես, այդ երեխան փժանում է, ֆուտբոլ չի խաղում։ Ինքը արդեն այն հայկական, ինքը գիտենք արդեն աստղ է, ինքը արդեն ֆուտբոլիստ է, ինքը արդեն դրանով է։ Ես ու մտնում է անհատական խաղի մեջ միշտ։ Տենց մենք վառ օրինակներ ունենք, էլի, ասում ենք լավն է, մեկ ինքը մտնում է անհատական խաղի մեջ, բայց չէ որ դա մի ամբողջ 11 հոգի մարդ են, այսինքն։ Ֆուտբոլը այն սպորտն է, կոլեկտիվ սպորտ է։ Ես միշտ իմ երեխաներին ասում եմ, ժողով անելու ժամանակ մարզիչ եմ, ես միշտ ասում եմ, տղեկ, հաղթանակը բոլորին է տա, պարտությունը բոլորին է տա, կոլեկտիվ սպորտ է։ Ընկերոջ տեղը պետքա փակի, ընկերը սխալ արեց, ոչ թե պետք է մտածես, մարզը այն սխալ անողի վրա կխոսա, քո վրա չի խոսա, այլ հակառակ, քո ընկերն է սխալ արել, դու դուղես իր սխալը, մեկը մեկով է դաշտում։ Այսօր ֆուտբոլը ամենահայտնի սպորտն է, որը որ մարդիկ գալիս են նայելու, ոչ մի սպորտ չկա, որ 100-120 հազար մարդիկ այդքան բալետ կանեն, ասեք մի սպորտ, որ այդքան ժողովուրդական ամենալավ, ամենամասսական, ամենաաշխարհում Այսօրվանից արդեն ես ֆուտբոլին լրիվ ուրիշ աչքերով եմ նայելու
Հա, ձեր հանդիպումը էս շատ Ես մի ցանկություն ունեմ, ասում եմ, մի ցանկություն, պետք է մտածենք մեր մանկապատանեկանի մասին, զարգացնենք մեր երեխեքին։ Ամեն ինչ պետք է անել, պետք է գումար հատկացվի, պետք է ունենանք դպրոցներ, պայմաններ, դաշտեր։ Բակային էլ դիզայնացի։ Արուջան, մեն ժամանակ որ Բայց ճիշտ ասում Հարութը, պետք է զարգացվի բակայինը եւ բոլոր բակերում պետք է լինեն։ Այն ժամանակ նայեք ասեմ, կներեք ինձի, այն ժամանակ որակը եղել է մանկապատանեկանի մեջ, ճիշտ է, քանակով քիչ են եղել երեխաները, բայց եղել է որակ։ Ինչի համար եղել որակ, որտեղ Բաքում շատ ֆուտբոլ են խաղացել, ֆուտբոլ եկել է Բաքից։ Հիմա Բաքերում ֆուտբոլ չեն աղում։ Հիմա մեր երեխայի ուշկումիտերը հեռախոսն է։ Բարդ ասեմ, մտնում են հեռախոսների մեջ, ես միշտ ասում եմ, հեռախոսը հոգնածնում է, կներեք խոսքից համար երեխին դեբիլացնում է, ուղեղը կախում է, գալիս է պարամունքի, հոգնած, եթե մի ֆուտբոլիստ մի երեխա գալիս է պարամունքի ու 100% ուժով ինքը պարամունք չի անում, ինքը չի կարող առաջ գնա։ Էներգիան արդեն ուրիշ տեղ ապրել։ Կես ուժով պարամունք անելը, մարզում անելը չի կարող իրան բերի հաջողությամբ։ Ես միշտ իրանց ասում եմ, ձեր մարմինը պետքա սովորի այդ աշխատանքին։ Դուք պետքա միշտ անեք 100% անոց։ Վասկա տվեմ մարշը պիտի 100% ուժով անեք, որ մարմինը սովորի, հասարակ մենք ալանք վեկալանք, հիմա եթե խոսքի մենք մի բան կարում ենք անենք, այդ դրանց սովորել ենք, չէ՞ մենք արդեն կամ մեր մարմինը սովորել է, երեկոյն ժամը 11-ին գնում ենք, անկախ ամեն ինչից առավոտ ժամը 8-ին մենք զարթնում ենք, դա մարմինը սովորել է։ Նույնն էլ ֆուտբոլի մեջ է, աշխատանքի մեջ է, դու պետք է աշխատես այդ ֆիզիկականը, եթե քո մարմինը սովորա, դու արդեն խաղերի ժամանակ արդեն հեշտ կարաս խաղաս։ Եթե քո մարմինը պատրաստ չի մի ժամվա աշխատանքի, դու 10 րոպե, 20 րոպեից ավել չես կանալու դաշտում վազես։ Երկը չես։ Դրա համար դա մարզումների ժամանակ պարտադիր պետք է անես լրիվ ուժով մարզումները։ Մեր դասախոսը ասում էր, դե թատերականի ասում էր ամենալավ ներկայացումը, դա լավ բեմադրած ֆուտբոլն է, որովհետև եթե 11 հոգի էլի, 11 հոգի մի տարածության 22 հոգի, բայց 11 հոգի այդ թիմը, որ լավ է խաղում, դա ամենագեղեցիկ ներկայացումն է։ Օրինակ ես տեսել եմ այդպես խաղեր, ցավոք սրտի ոչ մեր ֆուտբոլիստների կատարմամբ, մեր թիմերի, բայց ըննենց բեմադրություններ եմ տեսել, որ ասում ես այ մարդը ոնց են իրար հասկանում, այդ որ բաներով են իրար, բջիջներով են իրար հասկանում, այդ ոնց են իրար զգում։ 12 թվին այս մեր հավաքականի ոսկե սերունդը Վարդանին այսանի ժամանակ, հենոյն ժամանակ, որ լավ ներքու ելույթ ունեցան Եվրոպայի։ Ելույթ ինչ լավն է, հա, դե բա։ Այդ ժամանակ ազգային այդ բաներ կար, բոլորս իրար շնորհավորում էինք մեքենայից մեքենա, այսինքն էլի միասնության ինչ-որ մի առիթ էլի հաղթանակ, դա համար պետք է։ Ես ուզում եմ, որ մենք ընկեր Տոնյան, ուզում եմ, որ շատ բան ունենանք, գրանցենք մեր հաղթանակները, այն հաղթանակները, որ ժողովուրդը ասում է, արա դե մենք Արարատ 73 էլի, վсё, դրանից հետո չենք ունեցել, չէ, ես ուզում եմ ունենանք, այսինքն Արարատ 2026, այսինքն 2027, 2030, ենթադրենք, այսինքն հաղթանակներ, որ Արարատ 73-ը հիմքը դրեց, մենք էլ ունենք այսինքն գրանցած։ Հիմքը բակային ֆուտբոլն է։ Հա, էլի թող բակային ֆուտբոլը լինի։ Ձեր ասածը հնարավոր է։ Գիտեմ, անհնար բան չկա։ Նայեք ասեմ, մենակ ամենակարևոր բանը այսօր ճիշտ աշխատանք տանելն է։ Ճիշտ աշխատանք տանելն է, ճիշտ մարզիչ ունենալն է։ Պարզ ասեմ, պետք է մենք ունենանք լավ մարզիչներ, որակով մարզիչներ, մենք պետք է ունենանք հնարավորություն ու պետք է մեր այսօրվա ֆուտբոլի ֆեդերացիան շատ նվիրվի մանկապատանեկանին, որ մենք էլ եմ, եթե մենք մանկապատանեկան չունենանք լավ, մենք հավաքական չենք ունենալու։ Մենք այսօր ընկել ենք դրսերից ֆուտբոլիստ ենք ման գալի, որ բերենք հավաքական։
մենք խի պետքա ներսում չունենանք լավ տղաներ, 6000-ից ավել երեխա։ մենք խի պետքա չունենանք 10 մենք այսօր մեր Հայաստանի մեջ լավ երեխեք, որ մենք լավ հավաքական ունենանք։ Ինչի համար պետքա չունենանք։ Հա, էլի 10-11 հոգի։ Օրինակ այն ժամանակ բռներ պատմասը պարապունքի ժամանակ քնդակը ցակում էր գնում ենք տուն։ Լավ էլի։ Քնդակ չկար ուրիշ խաղալու։ Այ ես մի բան ասեմ չեք հավատա։ Բայց դե հիմա այդ թիվը չկար։ Ես այդ կամ դպրոցին այն ժամանակ ուշադրություն չեմ դարձել։ Բայց ասում եմ մաքուր ձև։ Դա նորմալ է, հա։ Ես կարող է տարին մի 2 ամիս գնայի դպրոց, որտեղ այն ժամանակ մենք ավելի շատ գնում ենք դուրս մասնակցում ենք տուրնիրների, բաների շատ Հա, դուք խաղեր արդեն են գնում։ ոնց որ դպրոցին զուգահեռ Մենք ես այդ ժամանակ կոչում էր մեր դպրոցը Արարատի դպրոց։ Փյունիկի հիմա որ Փյունիկը կա, դա եղել է Արարատի դպրոց։ Ես այնտեղ եմ պարապե, մենակ չասեք, գիշ օրերով տուն չէի գնում։ նայեք, ես գնում էի պարամունքի, պարամունքս վերջանում էր, գալիս էի ոչ հացերի տուն ոչ բան։ Պաուսակը դնում էի տուն, իշտում էի մեծերի հետ։ Ես 7 տարեկան, 18 տարեկան, 20 տարեկան հետ ֆուտբոլ էի աղմբակում։ Այն ուշ Ասեք որ մեծերն էին ձեզ կանչում։ ուշ Արաբայից ինչի այսօր բան ունենք այն մյուս հայացի հետ։ ուշ երեկոյան այն ეხես մենս ասես արի գոնա մի կտոր հասկ էր։ Հա։ Մենք սիրել ենք ֆուտբոլ Այսօր գար ենք խաղալու կողքի հայացի հետ, ոչ է։ ֆուտբոլը սիրել ենք, գնդակը բարձից տակ էի քնում, ու իմ նպատակը եղել է, որ ես դառնամ ֆուտբոլիստ, ու ես մենակ այդ մի նպատակով եմ առաջ գնացել։ Էլ եմ ասում դպրոց չեմ գնացել, ճիշտ է, ոչ թե չեմ ուզեցել, չեմ էլ հասել։ Ես 14 տարեկան Հայաստան, բանը, որն եմ խաղացել Սաուզից բորնի։ Հայաստանում իմ տարիքայինի մեջ առաջի անգամ ինձ են կանչել, հետո կանչել են Սաուզից հավաքական եմ աղացել 14 տարեկան։ Հետո կանչել են Հարութին Աբրամյան մեր վրատարին, իմ հետ իրար հետ, մեր տարիքայինին եղել ենք մենք երկուսով։ Այդ աշխատանքի արդյունքը։ Նա, ուզում եմ ասեմ, մենք երեխա ժամանակ 14 ոչ ռուսերեն գիտենք լավ, ոչ բան, մենք եթում ենք Ռուսաստան, կանչում են զբորների, խաղերի, արդեն տուրնիրներ։ Բայց վերաբերմունքն էլ չեն դեղի լավ։ Վերաբերմունքը սենց էր, պարզ ասեմ, դե մարզիչը, Ռուսաստանի մարզիչը, կանչում են ասում են Տոնոյան։ Եթե դու 100%-ով իմ խաղացողից ուժեղ չեղար, դու չես աղալու, ինքն է խաղալու։ Եթե հավասար եղար, իմը Ռուսաստան խաղալու, դու չես աղալու։ Մենք էլ պետք է ինչ անենք, աշխատենք, մենք էլ պետք է աշխատենք, որ իրաց ռուսներից ուժեղ լինենք, հա։ Դե հիմա ասպա հավասարի դեպքում իմ ազգը պետք է խաղա, հա։ Դե մենք էլ դրան նայում ենք այն ձևով, որ դե արի պայքարի հետ։ Հա, բայց պետքա պայքարենք, էլի։ Պայքարել ենք, խաղացել։ Այդ աշխատանքի արդյունքը, աշխատանք, քրտնաջան, աշխատանք, որ արդյունքի հասնի։ Ազգային հավաքականի ավակ պատական չի, այդ է շալապար անցել։ 16 տարեկան ժամանակ մենք ունենք հոկտեմբերյան Սպարտակ խաղում էր, դե ժամանակ մենք խաղում ենք Սաուս։ Արատը, մի հատ Արատը, մի հատ Կոտայք, մի հատ հոկտեմբերյան Սպարտակ։ Արատը Երեքն էլ խաղում էին Սայուզ։ Արատը խաղում էր Վիշիլինգը, Կոտայքը երկրորդ դիվիզիոն, չէ առաջի դիվիզիոն, հոկտեմբերյան Սպարտակը երկրորդ դիվիզիոն։ Հա, լիշի առաջի։ Ես 16 տարեկան էի, հոկտեմբերյան Սպարտակ, Արկադի Արասյան էր ընդ մարզիչը, 16 տարեկան ինձ կանչեց իր մոտ հոկտեմբերյան Սպարտակ։ Ամեն օր, դե ասում եք, հիմա ես ոնց է դա դպրոց։ Ամեն օր առավոտ ժամին գնում ենք մեծամոր, այնտեղ բանկա գասիկական։ Մնում ենք այնտեղ, գնում ենք պարամունքի գալի հաց ենք ուտում, քնում ենք, մի հատ էլ պարամունք ժամ 8-ին գալիս ենք։ 16 տարեկան երեխա եմ ել, խաղացել եմ 25 տարեկան, 30 տարեկան։ Հիմա խեմ դա ուզում ասեմ, մեր մոտ այսօր 16-15 տարեկան ասում ենք երեխա է։ Բայց եթե մեջը պոտենցիալ կա, հիմա այդ տարիքը ասում ենք երեխա է։ Չէ, հիմա այդ 16 տարեկան երեխեն ավելի պինդա եղել, ֆիզիկականը տեղն է եղել։ Հիմա մեր երեխեքին, եթե մենք այս ուզում ենք մի քիչ ավել աշխատանք տանք,
Մտածում ենք, ասում կարող է երեխան քանդվի։ Մի 3 օր էլ մարզումներից չկա, որ մի քիչ ավել աշխատանք տան։ Որ ֆուտբոլիստներ Պելեն էր, որ 16 տարեկանում, որ 15 տարեկանում հետո ինչ-որ տարիք են փոխել, այնտեղ բաներ են կեղծել, որ ինքը խաղա, առաջին խաղը։ Ոնց որ Պելեն է։ Չեմ հիշում, դա։ Որ տնայել են գժվել են այդ երեխան։ Կակոսով բաներ էր անում, կակոսով չէ, բաներ մրգեր կան։ Արևադարձային են, ինչ ոչ եմ դրանով էր ֆուտբոլ խաղում։ Փուչուր ժամանակ հերը տեսել է, բայց ում տան, ոնց տանեն առաջ։ Աղքատ ընտանիք երեխա ոնց տանեն, վերջը շատ Այդ աղքատ երեխեքի համար էլ ես մի երկու բան ասեմ։ Ես աշխատում եմ դե մեր խմբերում կան, ես գիտեմ, նայում եմ, աշխատում եմ, որ ամեն ինչ անեմ, որ մենք ակումբը միշտ կանգնած է, մեր ակումբը երեխաների կողքին, մենք չունենք վճար։ Մի հատ Հայաստանում մի հատ ակումբ անվճար է, Արադ Արմենիան անվճար է։ Մենք ոչ մի երեխայից ոչ մի գումար չենք հավաքում։ ինչ լավ։ Մենք աշխատում ենք, ես որպես տնօրեն շատ եմ ուզում, ոնց որ եղել է իմ ժամանակ, հիմա ուզում եմ, որ մենք շատ տուրնիրներ մասնակցենք դուրսը։ Ես 2 ամիս առաջ իմ 13-ները ուղարկել է գնացել են Սոչի տուրնիրի ու ամենալավ թմեր այդ խաղալով, որ իրանք ավելի աճեն, ավելի մենք ընդ բռնել ենք երկրորդ տեղ։ Բայց էլի հաղթանակ։ Երկրորդ տեղում ենք եղել ու նայեք, կան երեխաներ, որ հնարավորություն չունի, դաժե ճանապարհ գնալու, սա նայա, մենք օգնում ենք, անում ակումբը։ Մենք ես ամեն տարի մի անցած տարի Դիլիջան եմ տարես բորերի երեխաներին 4 խումբ Դիլիջան, օրը 2 պարամունքով, Վրաստանից թիմերը հրավիրը եկել են խաղացել մեր երեխեքի դես Վրաստանի մանկապատանեկաները, որ եկել են սնունդով, ամեն ինչով ապահովել եմ իրանց համար, որ իրանք հանգարց մեզանից նեղացած չգնան, ամեն ինչով ապահովել ենք, մարդիկ եկել են մեր երեխի հետ խաղացել են, Դիլիջանում հետ են գնացել, Լոռիում Կիրովականում մի 2-3 խումբ էլի եղել է, այնտեղ են քաղաքարը, ես դա անում եմ, որ երեխքը սովորեն։ Երեխքը պետք է սովորեն այդ կոլեկտիվը, այդ կանոնները, իրիկունը շուտ քնելը, հեռախոսի մեջ չմտելը, այդ որ մենք մի շաբաթով կամ 10 օրով գնում են, բոլոր հեռախոսը հավաքում ենք, չենք թողում, ասեմ հավաքեք, մի հատ, մի օրվա մեջ, մի րոպե զանգում են, մամա, պապա լավ ենք ու վերջ, ու բրծավ իրանց ձեռը հեռախոս չենք տալի։ Դա ամեն ինչ անում ենք, մտածում ենք, ես աշխատում եմ այսօր, որ լավ մարզիչներ ման եմ գալի, գտնում եմ, բերում եմ, որ ես կարանամ օգուտամ մեր մանկապատանեկանին, մի խոսքով ես Բացի մեր մանկապատանեկանն է, ձեր մանկապատանեկանն է, մյուս, այդ լավ է, շատ լավ, որ ձեր անվճար հիմունքներ է, որովհետև այն երեխեն, որ իսկապես այդ պոտենցիալ ունի, բայց միջոցներ չունի, անպայման կդիմի պրոֆեսիոնալ, հենց այն մարդկանց, ովքեր ջանում են առանց բիզնեսի, առանց բիզնես ծրագրի երեխային դարձնել Հայաստանի ֆուտբոլի հավաքականի լիդեր խաղացող, որը որ առաջնակարգ խաղացող, այդ երեխեքից որ կազմվի եւ ձեր ակումբի եւ մյուս վերահսկող մեկը լինի, որ կազմի մի հատ ուժեղ թիմ, վստահ եմ ասում, մենք նորից կունենանք շատ լուրջ հաղթանակներ, շատ լուրջ թիմային ֆուտբոլի հենց, որովհետև ազգի դա ոնց որ դեմքն է, ֆուտբոլ նայում ես խաղ աշխարհում, ասում ես ով էր, ասում է Հայաստանը, այսինքն Հայաստանը ներկայանալի մի այցեթուղթ, Հիմա Եվրոպայի անցած առաջնությանը Վրաստանի հայտը լուրջ ինչ սարթանք էր ինքերներում Թիֆլիսից անգում էին ինչ էր կատարվում ասում ուժեղ են վրացիք նայեք ֆուտբոլի առումով նայեք մենք այն ժամանակները այցեւի ուժեղ չեն եղել վրացիք նույն Կովկասի ժողովուրդն են եղել են տեխնիկապես
ոնց որ հայերն են եղել։ Դինամո Մենք Դինամո Թիլվիզի հետ միշտ Դինամո Թիլվիզի հետ աղացել ենք, նշ չեղել որ, բայց ունեցել են լավ ֆուտբոլիստներ, իրանք էլ ինչն է, ես հիմա ասեմ, ինչն է անդը։ Իրանք ֆուտբոլի մասին մտածում են, զարգացում են, պայմանները շատ լավ, որ ես անցած տարի եմ Բայց ինչի ատեց։ Անցած տարի երեխաներին ընդ մի շաբաթ մնացել ենք 5 հատ ընկերական խաղ ենք խաղացել, այնտեղ ես շուտ որ ասեմ երևի մի 10 տարի կլներ 8 տարի չէ եղել Վրաստանում ու իմ մեջ մի հատ այնպես տպավորություն քաղաք կենտրոնում սաղ ֆուտբոլային դաշտեր նայում եք սաղ առաջնությունները տուրնիրները դրսերից հաջե եվրոպական ակումբները մակարդակով առաջնություններ են անցկացնում Մեր ես ասեմ մեր մոտ քաղաքենցոնում մի հատ հողա տարած կլինի, հիմա շենք են սարքել։ Ֆուտբոլի մենք չի մնացել ֆուտբոլի մարտադաշտերը ոչ թե զարգացում ենք, այլ քանդում ենք։ Չունենք պայմաններ, չունենք ելեմ ասում, մարդիկ այսօր ֆուտբոլի մասին մտածում են, իրանց այն ղեկավարությունը ելեմ ասում, քաղաքապետը ուժեղ ֆուտբոլիստ է Ֆեդերացիայի նախագահան ուժեղ ֆուտբոլիստ է, իրանք իրանց այդ խորցով, իրանց ամեն ինչով, իրանք հիմա ավելացնում են։ Պետական աջակցությունը պետք է անհրաժեշտ է։ Ես մի հատ օրինակ կարամ բերեմ Թուրքիան ֆուտբոլ չի ունեցել, նայեք։ Թուրքիան այն ժամանակ զարգացավ ֆուտբոլը Թուրքիան, որը պետական աջակցությունը եղավ։ Պետությունը գումարներ դրեց ֆուտբոլը պահանջեց ու նաև պահանջեց դրեց ու Ինչև էս չեն ունեցել պատասխան Թուրքիայում էզեբի ֆուտբոլ չի եղել բայց այսօր մեր Հայաստանի հավաքականը վախմա Թուրքիայի թաղա որ բայց չեն ունեցել իրանք ամեն տեղը գնալով ֆուտբոլը զարգանում է բացի Հայաստանից որտեղ մենք ֆուտբոլի մասին չենք մտածում Եթե պետական ներդրում եղավ նաև պահանջ կլինի որ հասցրեք այն մակարդակին որը որ մեզ պետքա ներկայացնի աշխարհ։ Ես հիմա մի հատ օրինակ բերեմ, նայեք, Ավանի ակադեմիան պատկանում է ֆուտբոլի ֆեդերացիային, ունեն 1500-1600 երեխաներ, ամեն խումբից ունեն 4-5 երեխաներ, ասենք ունեն 13 թիվ, օրինակի համար մի 200 հոգի երեխաներ, 11 թիվ է, նայեք, մենք ունենք Արարատ Արմենիան, ամեն խումբից ամեն տարեկան մի խումբ չունեմ երկրորդ խումբ ավել չունենք որտեղ մենք այսօր չունենք դպրոց հնարավորություն ես չեմ կարող ավել շատ քանակ պահեմ որտեղ մենք արենդով ենք մենք ամենաքիչը պարտասեմ ամիսը մենակ մանկապատանի կանի վրա մեր պարապմունքների բանի մարզումների համար մեզ գումարներ են տալի արենդայովա ես մի հատ Օրինակ բերեմ, մենք այսօր իրավունք չունենք Արարատ Արմենիան, պարզեմ ասում, Ավանի ակադեմիայի 13-ներին հաղթեն Հայաստանը գավաթ տանեն, իրավունք չունեն։ Եթե մենք խոսում ենք ֆուտբոլի մասնագետորեն, մենք իրավունք չունենք։ Այդքան քանակի մեջ, այդքան որակով երեխեք իրանք որ ունեն, մենք չունենք, բայց մենք այսօր Հայաստանը գավաթ ենք տալու։ Փյունիկ ենք հաղթել, ակադեմիային ենք հաղթել, բայց իրավունք չունենք։ Նույնն էլ այս տարի իմ 10 թվերն են գավաթ են տարել Հայաստանի, որը ես քանակ չունեմ, Ուրարտուն ունի 1800 երեխա, Փյունիկ ունի 1800 երեխա, Ակադեմիան ունի 1800 երեխա, ես չունեմ, ես ունեմ 200 երեխա, ու իմ մոտ բայց ես գավաթներ, մեր երեխեքը գավաթներ են շահում, բարձ ասեմ, իմ մոտ գալիս են այն երեխեքը, որը որ Փյունիկի դուրս են անել Ակադեմիայի դուրս են հանել, կամ ես ման եմ գալի գտնում եմ ռայոնից երեխեք են բերում։ Դուք շրջում եք, Ես նայում եմ, ես նայում եմ դաժե վճարովի, ասենք ակադեմիայում կա, նայում եմ, վճարովի երեխա է։ Ես արդեն 3 հատ ունեմ այս երեխեք բերել եմ։ Օրը ծնողը ամիսը 20-25 հազար վճար է տալ, այդ երեխաները շաբաթ երկու պարամունք անում, ընդ վճար, ոչ ինձ բոլորը գիտեմ վճարովին, ոնց որ դուրս գաս Բաքու ֆուտբոլը, այդած քո հավեսի համար խաղաց նույնն ստեղի վճարովին են։ Այն հավեսի համար չախ,
Հասկացա։ Երեխեք են էթում են իրաց համար։ Բայց Միշտ։ Ես նայելով այդ բավեճարովիների մեջ մոտիկացել եմ ծնողին, ասել եմ երեխան նայում եմ իր մեջ որակ կա։ Բերեք իմ մոտ։ Ոչ կտակ վճար։ Ու հիմա 3 հատ ես ունեմ այդ ձևի երեխա, որը որ վճարովներից բերել եմ, իմ առաջի երեխեք ոչ մի արել։ Իմ առաջի երեխեքից մեկն են։ Առաջի սաստավի երեխեքից մեկն են։ Աճել են, դարել են լավ երեխեք։ Կարևորը է գտնել շատ կարևոր։ Կարևորը ֆուտբոլիստի մեջ մենք ոնց է ես էլ եմ ասում, իմ մոտ չեն գալեն ամենաուժեղները, որտեղ իրանք իրան դպրոցները կան, բան։ Ես բերում եմ, նայում եմ միջին երեխա, ես նայում եմ, եթե իրա մեջ ֆուտբոլային կա։ Դե ֆուտբոլում իծնը սենց է, երեխու մեջ եթե կա ուժ, կա արագություն, կա երեխան, որ ծնվում է տեխնիկա, դա իծնը։ Հիմա պետք է դու նայես այդ երեխու որակները ու ճիշտ աշխատանք տանես։ Եթե իրա մեջ կա մի 40-50% արդեն որակ, մնացածը պետքա ճիշտ աշխատանքով դուք զարգացնես։ Դրա համար եմ ասում, պետքա ունենանք լավ մարզիչներ, 10-10 անցնել մարզիչները։ Մեր մարզիչները պետքա գոռոզ չլինեն, պետքա սովորեն։ Այդ սովորելը ամենակարևոր բանն է։ Ես մի բան եմ պատմեմ, ես ֆուտբոլը թողնելուց հետո ես վնասվածք ունեի ողնաշարի գրիժյանը օպերացիա արեցին 28-29 տարեկան ես թողել եմ ֆուտբոլը օպերացիայից հետո օպերացիայից հետո բժիշկները ինձ վախացին ինվալիդ կմնաս դա խաղաց բան ու ես թողել եմ այդ ժամանակ Էդվարդ Մարկարովը Միկայի գլխավոր մարզիչն էր Հայաստանի Բաբիշիլի Զանգ տվեց ինձ Տոնոյան արի մի հատ օֆիս խոսալու բանկա նոր ֆուտբոլը թողա ասես բանը Բաղդասարովը ուզում է հետը զրուցի ասեղավ մտա մոտը ասեց կուզենաս Մարկարովին օգնական Տոնոյան աշխատես ասխի չեմ ուզենա ու մենք ձմռը հավաք ենք անում ֆիզ պատկատով կա եկել է մի ամիս հետո արդեն բանը ծաղկազորում ենք անում Եկել եմ մտել եմ Արծոմիչի մոտ, ասում Արծոմիչ, բաղը պարամքները սկսում ենք, օրը պետք է 3 անգամ, ճիշտ է, ես խաղացած տղա եմ, բայց մարչականը շատ բաներ կա, որը որ պետք է իմանա, շատ նրբություններ կա, ինքն էլ մի հատ բնավորություն ուներ, ասում թիմը տվել եմ քեզի, դու քո թիմը ինչ ուզում ես արա, իմ հետ գործ չունես։ Պարզ ասեմ, դա բեր է արի, ինձ ու ասել, ես ասած ֆուտբոլը նոր թողել եմ մի քիչ իմ համար բաները շատ մանավանդ այդ ֆիզ պատկատովքեն պետքա ճիշտ անես, որ հանկարծ վնասվածքներ ֆուտբոլիստը չստանա, սխալ բաներ չլինի, բան ու ես խորտել եմ իրան։ Զանգեցի Սամվել Պետրոսյանին Արարատ 70 եկել հայ հետոին Զանգեցի Ալեքսանդրիչին ասում Ալեքսանդրիչ ուր ես բա տունն եմ ասի Ծաղկաձորից գալիս եմ ձեր տուն գնացել եմ դե ինքը երկար ժամանակվա հավաքականի մարշալ եղել բան փորձ ունի բան գնացել եմ ասել եմ սենց Արծոմիչը ձեռները լվացել է քաշուրա միանի վրա հիմա բայց ինչ անել նո ես չեմ ամանչը կարող եմ տեղ ուրիշ մարտելներ ինքը իրանով ես գնացել եմ նստել եմ ինքը պարամուկները սա բոլորը գրել է ինչ արագության տակ ինչ պաուզա պետքա լինի մի րոպե պուսը ինչքան պետքա լինի որ այդ էլի նույն արագ ամեն ինչ են մանրամասերով սա գրել եմ բանը ել եմ հասկացել եմ մենք Միկայով 2 տարի Հայաստանի գավաթ են տալը 2 տարի իր անըտ մեջ մի տարին արդեն Մարկարովը դուրս եկավ ես եմ եղել գլխավոր մարզիչ 2 տարի մենք Հայաստանի գավաթ ենք տալը հավաքած նոր հավաքած եղել է թիմ դա ինչ եմ ուզում ասել մեր մոտ մարզիչները այսօր որ մի հատ թուղթ են տալի լիցենզիա են տալի իրանք մարզիչ են ես միշտ ասում եմ խորհուրդ հարցնել որ տարիքում լինի պետքա սովորես ես Անցած տարի գնացել եմ լիցենզիա, ինձ ֆեդերացիայի նախագահն ասեց
Բայց օրինակ գնա հանի, ասեմ չեմ ուզում, ես մարզից չեմ աշխատելու էլ, չեմ ուզում։ Չէ ասում գնա։ Ասի լավ։ Բայց Գնացել եմ դասերի, նստել եմ, նո իսպանացի կար, շատ խելացի, շատ լավ մասնակետ, ու ինչի համար եմ գնացել, որ եսի մեջ մտածել եմ, որ մի քանի բաներ իշքամ էլ կարանամ, սովորեմ, էլի լավ է։ Ու իսկականից այդ դասերի ժամանակ ես ահագին բան սովորել եմ։ Ընկեր Տոնոյան, կարող է հիմա մոտ ապագայում դառնաք հավաքականի մարզիչ։ Շատ հնարավոր է, այսինքն այդ լիցենզիան ձեզ չի խանգարում։ Ափսոս, ես ասում եմ, մեր ժամանակը այնքան սահմանափակ է, նույնիսկ այսինքն մի ժամվա համար այսքան զրույցը քիչ է, էլի քիչ է, ուզում ենք անհանգանանք շուտ կհանդիպենք։ Ընկեր Տոնոյան ջան, ես հենց այնպես չասեցի։ Այո, կարևոր է, որ ճիշտ աշխատանքը, ստեղով աշխատանքը, նվիրյալ աշխատանքը միշտ արդյունքի բերում է։ Հիմա ինչ եմ ասում, շատ հնարավոր է մոտ ապագայում ունենանք մեր Հայաստանի այն ուժը, տեսնենք այդ ուժը Հայաստանի հավաքականի, որ հաղթելու է ձեր գլխավորությամբ։ Ես վերջում մի բան ավելացեմ, ես միշտ երեխային ասում եմ, բացատրում եմ, ֆուտբոլը, բոլորը գիտեն երեխային դեր, գիտեն ոտկով է, ասում եմ ֆուտբոլը ստեղով է, ուղեղի, ստից է իշտում ոտ։ Ես իմ երեխեքին պարտադիր ծլողներին ասեմ ազատ ժամանակները պետք է գիրք կարդան կամ շախմատ խաղան։ Ասում շախմատ խաղացեք։ Քայլերը ճիշտ է, դա շախմատ պետք է երեխեքը, ես ասում եմ ֆուտբոլը խելքի խաղ է։ Պետք է ֆուտբոլը խելացի լինի։ Ես միշտ ֆուտբոլը սիրել եմ, նայել եմ եվրոպական։ Ես իմ այն ամենը լավ եղել է Մարադոնա, Մեսսի, այդ ես սիրել եմ իրանց։ Ինչի համար եմ սիրել, որ իմ համար գոլխփողը այդքան կարևոր չի եղել։ Իմ համար եղել է պաստվողը, դա խելքի բան է, որ կարանես պաստա, որ արդեն ազատ վարոտին։ Ես այդ եմ ֆուտբոլի մեջ շատը սիրել, որ ֆուտբոլիստը պետք է խելացի լինի դաշտում։ Ֆուտբոլը խելքի խաղ է։ Խելացի ու տաղանդավոր։ Խելքի խաղ է, այդ բարձ ասեմ։ Դե տաղանդը սենց է, մեր մոտ ելնում են տաղանդավոր երեխեք, ծնվում են, բայց շատ շուտ հետ են գնում։ Որովհետև ստեղը չեն աշխատած։ Շատ շուտ հետ են գնում, որտեվ բարձ ասեմ, ավելացնելու տեղը մարզիչն այդքան որ ասարկում են այդ տարիքին արդեն աստեղ, ինքը իր մեջ ասում է ես ամենաուժեղն եմ, հեր ասում եմ տաղուցեյան չկա ու փժասում է երեխաներին, բարձ ասեմ, այդ դրա համար չեն, իսկ միջին երեխա կա, գալի անցնում է, այն լավը իշտում է, ցածրանում է, դրանք պետք է պահեն, ոչ թե պահեն, այլ ավելացնեն, կան տաղանդավոր երեխեք մենք ունենք, ճիշտ աշխատանքի դեպքում պետք է ավելացնենք, մենք կարանք ունենանք լավ հավաքականներ, բարձ ասեմ, լավ հավաքականներ, ու այսօր մեր նացիոնալի հավաքականը, այսօր, եթե մենք մանկապատանեկանը հավաքականներ լավ չունեցանք, մեր մեծենը չի նելու լավ հավաքական։ Ճիշտ։ Հիմքից պետք է լինի, մանկապատանեկանից պետք է լինի, ճիշտ աշխատանք պետք է լինի։ Դա է ամենակարևորը ֆուտբոլի մեջ։ Մենք կունենանք, վստահաբար կունենանք։ Ես ոչ թե լավատեսորեն եմ ասում, ես հստակ գիտեմ, եթե կան մարդիկ սրտացավ, ովքեր աշխատում են օրնի բուն, որպեսզի ստանան արդյունք, այդ արդյունքը պարտադիր լինել։ Հավատացեք, ես ինձ հրավերներ եղել է մարզիչ ոնց որ ասեք եղել է երկու ամիս առաջ էլ է եղել հրավերներ որ ես մարզիչ աշխատեմ, բայց ես չեմ համաձայնվել մի բանի համար, որ ես իմ նպատակը, իմ այն խիղճը չի տանում, ես երեխեք ուզում եմ որ ֆուտբոլ խաղան։ Ես երեխին շատ եմ սիրում, այդ մանկապատանեկանը պետք է զարգանա։ Ես իմ ուշքի միտքը դա է։ Դե բայց այդ զարգանում են պետքա չի ապահով ձեռքում լինի։ Կամաց Կարանք, ասեմ, կարանք ունենանք լավ ֆուտբոլ։ Ժամանակի ընթացքում կարելի է։ Աստված, այո։ Պարոն ջան, այս 90-ականների մասին իմ գրած գիրքն է։ Հարութի գրած գիրքն շատ լավ։
ֆուտբոլի մասների Մերսի միջազգային Արուջան։ հետաքրքիր բաներ կա։ Հրավերկամորեն եմ Ես եմ շնորհակալ Հարութաշ։ Մենք բոլորս շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեր բոլորից շնորհակալություն։ մեր հյուրին Շնորհակալություն։ մեր հյուրին ասելու ենք հիմա ի տեսություն, որովհետև շատ հնարավոր է մոտ ապագայում եւս հանդիպենք։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Բաժանորդագրվեք։ Բաժանորդագրվեք մեր էջին ու նաև աուդիո տարբերակով, հա, թող լսեն այս 90-ականները։ Այս նույն ալիքով որ հիմա նայում են ես հարթուն ներքև որ իջնեն Մի քիչ ներքև են թերթում, պատմություններ կան թերթում։ մոկիտարի ձայնով կարող լսել գրքի բովանդակությունից Հանդիպենք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն։